Աները ույթ ուշացած գալիս եմ քո հետքերով։ Հետևում եմ քեզ հեռվից։ Վտանգավոր է քեզ մոտենալը, կան հետանապատկերդ գոլորշու պես միանգամից։ Դեպի քեզ են գալիս քայլերս բոլոր, ավաղ, երբեք չեն հասնում տեղ, կանգնած քեզ ճանապարին, կամուրջները քանդված, որ են մեզ չեն միավորում, պատկերդ է հայտնվում որպես տեսիլք նորից։ Կան հետանանա առանց զգուշացնելու, դժվար է մնալ տեսիլքի հետ, գոյատևել որպես սովորական մահկանացու, սիրել, շոշափել, մարմինը քո ան երևույթ, քեզ, քո սիրուն պիտի հպվեմ հայացքով միայն, այն էլ երազում, ոչ չան հետանա ու ոչնչանա, քեզ հպվելուց ու սիրելուց։ Տապալված արագաստում մեր նավերը հեռու ափերին հանձնված, հավատքի, հույսի ու սիրո մեր նավերը խորտակված, ձգված ժամանակում ներկայիս ու անցյալի խարսխված արմատներով, թունավորված անշարժության օգնության ու գթության են կարոտ, չջնջվող, չսուզվող, չխեղտվող, զգայուն ապրումները չեն լքում, չեն մոռացվում, բայց ներում են ու շարունակում են քեզ հավատալ, փնտրում խոսքը, ձայնը, հոգիներ թափանցող, ոգևորությամբ ապրելու ցանկությամբ գայթակղված ծյածանի վառ երանգների նման, քո գոյության մեղ մեղելին շուրթերիս կանչում եմ, տալիս անունը քո։ Տապալված արագաստում, օվկիանոսի ալիքոծված ջրերում, չհանձնվելով մինչև վերջին պահն իմ գոյության սպասում եմ, հավատարիմ քո վերադարձին։ Պարգև իր մի հայացք, ուրիշ ոչինչ, մեղ մեղեդին քո գոյության կլանում, անուրջներում եթերային հափշտակում է ինձ, պարուրում անվերջ, պարտադրում, որ չլքեմ ու սպասեմ մինչև վերջին արշալույսիս երկնային։